Darkness Սուսացիալս իքեզ։ Տեր, որ օրհնում ես նրանց, ովքեր օրհնում են քեզ, և սրբացնում ես քեզ հուսացողներին։ Ապրեցրու քո ժողովրդին և օրհներ քո ժառանգությունը։ Պահիր քո եկեղեցու ամբողջությունը։ Մաքրիր նրանց, որոնք սիրով ողջունեցին քո տան վայրչությունը, դու մեզ փառավորիր քո աստվածային զորությամբ և մի լքիր քեզ հուսացողներից։ Եկեղեցյանց, քահանայից, թագավորած և հանրապետությանց քրիստոնեից, հանրապետության և հայրապետության ազգի սայոց, և զինվորյալ մանկանցներոց և ամենայն ժողովրդյանց, եկեղեցիներին, քահանաներին, քրիստոնյա թագավորներին, նրանց զինվորներին և ողջ ժողովրդին, պարքև կատարյալ իվերուս տերիչյալ արիքեն, որ ես հայր լուսո և կեզ վայրել է պարդ, իշխանություն և պատիվ, այժմ և միշ։ Կանզի բոլոր բարի տուրքերը և բոլոր կատարյալ պարքևները քո կողմից վերևից են իջել, դու որ լուսի հայր ես և կեզ վայրել է պարդ, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամբեն։ Հասարակ ջրոշնեքի արարողության հաստատումը վերագրում են Քրիստոսի առաքյալներին ու եկեղեցու հայրենին։ Ահա մենք տեսնում ենք, որ հանդիսավոր կերպով խորան է բարձրացվում նրոնաթափ աղավնին, որի մեջ է սրբալուս նյուրոնը, որով և օծվելու և օրհնվելու է խորանի վրա դրված ջուրը։ Ջրոշնեքի ծեսը ըստ Մաշտոց ծիսարանի օրհնութենաբար ցուցակի հաստատել է Սուրբ Բարսեղ կեսարացին, իսկ Սուրբ Սահակ Պարթևի հրամանով թարգմանել և Հայաստան է բերել Խոսրով թարգմանիչը։ Այս տարի ջրոշնյաց արարողության խաչքավորն է շվեյցարահայ բարերար Հակոբ Ավաքյանը։
այժմ ընթերցվելու է ջրուշնյաց ավետարան։ Castes, si sobor que ses mesi megats, yev ketsusesh toni vogor motyan yulo, amenagot el astvats mer ketsoy vogor miam. Papanich, yev huis savadatselot Kristos astvats mer. Pahya, papanya, yevortnya, sanrapetutyun Hayastani, yev sanrapetutyun Artsakha. Զասկս Հայոց, զեկեղեցիս Հայաստանյայց, ընդովանյավ Սուրբ և պատվական Խաչևտքոյի խաղաղության, բրկյա, ազատյա, հերևելի և աներևույթ շտամյած, արժանավորյա գոհության պարավորել, ըսկեզ ընդոր և ընդոքվույթ սրպո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտերից Amen. Хочу, может, нет.